Ողջույն։ Զինվորի Քավոր Մարգարյան բարեկորցականի նկարահանող խումբն այս անգամ այցելել է Էրեբունի թանգարան, որտեղ Լարիսա Դեն ստուդիոյի սաները հատուկ մեր կազմակերպության համար բեմադրել և նվիրել են հայրենասիրական պար։ Եվ մենք էլ այս ամբողջ պարը նվիրում ենք այս պահին առաջնագծում և բոլոր զորամասերում ծառայող մեր հայ քաջ բոլոր զինվորներին։ Ասում են բանակը յուրահատուկ պատվար է, որին ոչ միայն պիտի հավատաս, այլև պիտի ապավինես և ազգովի լինես բանակի կողքին։ Մենք շնորհակալ ենք Լարիսա Հակոբյանին և իր բոլոր սաներին նման ազգանվեր և հայրենասեր քայլի համար։ Հարգելի հետևորդներ, մեր հայ ազգ, մենք շնորհակալ ենք նաև ձեզ, մեր էջերի ձեր ակտիվ մասնակցության շնորհիվ մենք էլ ավելի շատ բարեգործություններ կկատարենք։ Ներբեռնեք զինտաքսի ծառայության հավելվածը, օգտվեք որակյալ սպասարկումից, օգտվելով աջակցեք հայ զինվորին, քանի որ զինտաքսի ծառայության եկամտի 80%-ը գնում է մեր հայ զինվորներին, անապահով ընտանիքներին։